Եվորդեսի դսե գարենան հասկնալ Քրիստոսի սերը մեր փոլորիս հանդեպ, պետք է դսե մենք մեր ապրելակերպի մասին մտածենք, քրիստոնեական ապրելակերպ ունենանք։ Սերը որովհետև ոյրենեք տեղեք չկա, սերը մեր ապրած կյանքին ընթացքին մենք կարդահայտենք իրավունքը, մեր ապրելակերպով, մեր ապրելակոչով, մեր ապրելու հասկացողությամբ գրնան այդ սերը ընբռնել և հասկանալ։ Եվ եթե երբեք կսե Բողոս հարակյալ, մենք գրնանք մեր ապրելակերպով իրար սիրել, կնշանակե, որ մենք Աստուծո կնմանինք։ Եթե մենք ուզենք մեր կյանքով իրար սիրել և հասկանալ Քրիստոսի սերը, կնշանակե, որ մենք Աստուծո կնմանինք, որպես Աստուծո զավակներ։ Եվ անոր համարալ Բողոս հարակյալ գհորդոր է և այրերում, և գիներում։ Գհորդոր է, որպես անում գարենան ճշմար դապես հասկնալ, թե ինչ կնշանակ է իրար սիրել։ Որովհետև հարակյալը գհավատա, որ սերը կսկսի ընտանիքեն։ Ընտանիքը որպես առաջին ընկերություն մարդկային կյանքի մեջ, անհատի կյանքի մեջ, եթե այդ ընտանիքի մեջ սեր չլա, այդ ընտանիքի մեջ մեծով անսը որքանալ որ քիտություններ ունենա, որքանալ որ զարգացում ունենա, որքանալ որ այս կյանքի բոլոր պայմանները լրացնե, ամեն իմաստով, այդ մարդը չի լրնար Աստծո նման։ Եվ ընտանիքի մեջ Բողոս հարակյալ նաև գարանցնացնե իր հորդորները զավակներում, ծնողներում, ծարաներում, դերերում, որովհետև եթե ընտանիքի մեջ ամեն մարդ իր դերը և թերը գտնա, հոն սերը կծաղկի։ Իսկ եթե երբեք ընտանիքի մեջ մեկը ուզեր միսին թերը առնել, եթե հայրը ուզե զավակը լալ, զավակը ուզե հայրը լալ, եթե աղջիկը ուզե մայրը լալ, մայրը ուզե աղջկան մեզ լալ։ Եվ ամենենը հավորը, եթե երբեք մարդը դան կրուխը հայրը ուզե գինի մեզ ապրիլ, գինի ուզե մարդը մեզ ապրիլ, ամեն մարդ իր թերը գործունցն է դա մեջ, այնատեն արդեն սերը կգործանի մեր կյանքի մեջ, ալ սեր չի մնար։ Եվ եթե երբեք ընտանիքի մեջ չկա սեր, դուրս անգարելի է, որ մարդիկ կարենան իրենց կյանքը սիրով ապրեն։